Համայն հայության մայրաքաղաք Երևանում այսօր մեկնարկում են համահայկական առաջին խաղերը։ Ուղիղ 20 տարի առաջ Գառնիի հեթանոսական տաճարում վարվեց համահայկական առաջին խաղերի կրակն ու հասցվեց Երևանի հերազդան մարզադաշտ։ Արդեն մարզադաշտում խաղերի ջահը առաջինը վառեց օլիմպիական խաղերի չեմպիոն Ալբերտ Ազարյանը։ Հիմա Գառնիի օլիմպիական ջահը, այսպես ասած, առաջին համահայկական խաղերի համահայկական խաղերն արդեն 20 տարեկան են։ 1999-ից սկսած դրանք անցկացվել են 3, այնուհետև 4 տարին մեկ։ Այս տարի համահայկական ամառային 7-րդ խաղերը մեկնարկելու են Ստեփանակերտում։ Դրանք անցկացվելու են Արցախում եւ Հայաստանում օգոստոսի 5-ից 17-ը։ Միասնություն սպորտով կարգախոսը կրող խաղերի բացման արարողությունը տեղի կունենա օգոստոսի 6-ին Ստեփանակերտի գլխավոր մարզադաշտում։ Փակումը նախատեսված է Երևանի Ազատության հրապարակում օգոստոսի 17-ին։ 17 մարզաձևից 6-ի մրցումները կմեկնարկեն Արցախում. բասկամարտ, վոլեյբոլ, սպորտային պարեր, շախմատ, հեծանվասպորտ, ֆուտբոլ, դրանցից 3-ը կսկսվեն եւ կավարտվեն Արցախում։ Մնացածը կմեկնարկեն Արցախում, կավարտվեն Հայաստանում։ Խաղարկվելու են գավաթներ, նաև մեդալների 260 հավաքածու։ Համահայկական 7-րդ համառային խաղերում 380-ից ավելի մրցավար կա։ Հրավիրվել են նաև միջազգային կարգի մրցավարներ Ղազախստանից, Վրաստանից, Ռուսաստանից։ Համահայկական ամառային խաղերի 5000-ից ավելի մասնակիցները Սփյուռքի 35 քաղաքներից են։ Ամեն ինչ սկսվեց 90-ականներին Հայաստան-Արցախ-Սփյուռք միասնության գաղափարով։ 1992-ին պետք է տեղի ունենային համահայկական առաջին խաղերը, սակայն Արցախյան պատերազմն ամեն ինչ փոխեց։ Խաղերի մասին հիշեցին 94-ին։ Հայաստանի արտգործնախարարությունում ստեղծվում է նախաձեռնող խումբ, 97-ի ապրիլին տեղի ունեցած հայկական մարզական կազմակերպությունների համաժողովում համաձայնություն է ձեռք բերվում ստեղծել համահայկական խաղերի համաշխարհային կոմիտե։ Հայաստանի վարչապետ Վազգեն Սարգսյանի ստորագրությամբ 1999-ին մեկնարկում են համահայկական առաջին խաղերը։ Դրանց մասնակցել է 23 երկրի 1100-ից ավելի մարզիկ, 612-ը Սփյուռքից։ Համահայկական 6-րդ, այսինքն նախորդ խաղերին արդեն մասնակիցների թիվը գրեթե 6-ապատկվել է, մարզաձևերը նույնպես ամեն տարի ավելացել են։ Համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյանը խոստացել է, խաղերն այս տարի ամենաբարձր մակարդակով են անցկացվելու։ Գլխավոր մրցավարը ՀԽՍՀ և ՀՀ մարզական գործիչ Դերենիկ Գաբրիելյանն է։ Մեկնարկը օգոստոսի 6-ին Ստեփանակերտի գլխավոր մարզադաշտում։ Ռուսաննա Վարդերեսյան, Լուրեր։